որոշողը հայ ժողովուրդն է։ Իսկ հայ ժողովրդին հասցրել են այնպիսի վիճակի, այնպիսի աղքատության, որ իրենք չեն կարողանալու բացատրեն հայ ժողովրդին, ինչի համար իրենք պետք է մնան այդքան քիչ համախոհներով։ Հիմա ամեն ինչ շատ է փոխվել։ Իրենք ունեն շատ քիչ համախոհներ։ Ես հասկանում եմ, այս մարդը ամեն ինչի գնում է, բայց գնում է, ես վստահ եմ, մեզ վախեցնելու համար, մեզ կանգնեցնելու համար, բայց ամեն օր իրենք համոզվում են, որ ոչ ոք իրենցից չի վախենում, որ Ալիկ Ալեքսանյանը իրենցից չի վախենում։ Ինքը հաստատ, եթե իրեն կալանավորեն, նույնիսկ կալանավայրից ավելի է պայքարելու։ Մենք այդպիսի օրինակներ շատ ունենք, արդեն մոտ 30-35 մարդ կալանավայրերում են, եւ ոչ ոք չի կանգնեցրել իր պայքարը, քանի որ բոլորը հասկանում են, որ սա իրենց հայրենիքի համար է, իրենց ինքնության համար է, իրենց եկեղեցու համար է, եւ վստահ եղեք, մեկ վայրկյան չեն կանգնեցնելու։ Իրենք կարող են ձերբակալել շատերին, բայց պատասխան են տալու ամեն ինչի համար։